Մի քանի րոպե եւս պարապելու համար եւ խաղադաշտ ու մարզպետարանի թիմի կազմում կխաղա նաեւ մարզի գլխավոր Պաշտոնյան։ Մարզպետարանի թիմը մարզպետի գավաթի համար այս անգամ խաղի է դուրս եկել դիմաց թիմի դեմ։ Երիտասարդները շատ ավելի լավ են խաղում, քան ես։ Արդեն 6-րդ անգամ այս տարի եւս կանում է Լոռու մարզպետի ավանդական դարձած ֆուտզալի գավաթի խաղարկությունը։ Հայտավորված 20 թիմերից ընդամենը 8-ն են մարզ կենտրոնի ներկայացուցիչներ, մնացածը ներկայացում են մարզի մյուս տարածաշրջանների 12 համայնքներ։ Մայիսի 19-ից մեկնարկած մարզական ստուգատեսի աշխարհագրությունը տարեց տարի մեծանում է, նկատում է մրցաշարի գլխավոր մեղավորը, ինչն ամենից շատն է նրան ոգևորում։ Թիմերի պահանջարկը շատանում է եւ մենք սկսել ենք միջև 10 թիմից, հիմա արդեն 20 թիմ է մասնակցում, մենք նույնիսկ ընտրել ենք թիմերին, որպես իրենք միավորվեն, այսպիսի դեպքեր էլ ենք ունեցել, որովհետև մասնակցության թիվը գնալով մեծանում է եւ շատ կարեւոր է, որ աշխարհագրությունն է մեծանում, որովհետև մենք այս տարի նաեւ գյուղական համայնքներություն ենք թիմեր, ովքեր մասնակցելու հայտ են ներկայացրել եւ պետք է ասեմ, օրորի նաեւ ուժեղ թիմեր են մասնակցում եւ մրցակցությունը դառնում է ավելի դժվար։ Մրցաշարը լավագույն առիթ է սիրելի մարզաձևով երբեմն զբաղվելու համար, անկեղծանում է Արթուր Նալբանդյանը։ Մի սպորտաձև է, որ ես փորձում եմ իմ նաև առօրյայի մի մաս անցկացնել սպորտը։ Մարզի ղեկավարը երկրպագում է մարզպետարանի թիմին, բայց քանի որ Լոռու մարզպետարանն է կազմակերպիչ, իհարկե մեզ համար շատ կարևոր է, որ ուժեղագույնը հաղթի։ Մարզպետի մասնակցությամբ խաղն ավարտվեց 6-3 հաշվով հոգուտ մարզպետարանի թիմի։ Գավաթի խաղարկության մրցումները կտևան մինչև մայիսի 26-ը ներառյալ Վանաձորի մարզահամալիրի մարզադահլիճում։ Խաղթող եւ մրցանակային տեղ գրաված թիմերը կարժանանան Լոռու մարզպետի գավաթին ու դրամական մրցանակին։ Տարբեր ավանակարգերում աչքին կազմ մասնակիցները մարզպետի պատվոգրին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,